Մանր միջին եւ խոշոր բիզնես ծավալող տնտեսվարողները տարածք գնելիս կամ վարձակալելիս համաձայն պայմանագրի ֆինանսական պարտավորություններից բացի պարտավոր են հետևել նաեւ հողի օգտագործման որոշակի նորմերի պահպանությանը՝ շրջակա տարածքի մաքրում, բարեկարգում եւ կանաչապատում։ Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանը հորդորել է պահպանել սահմանված պարտադիր բարեկարգման չափորոշիչները եւ կատարել պայմանագրային պարտավորությունները։ Որքանով են քանակեր զեյթուն վարչական շրջանում կարողանում հետևել այս պահանջին, փորձեցինք պարզել մեր հերթական դիտարկման ընթացքում։ Պարույս Սևակ Ռուբինյանց փողոցների խաչմերուկում է գործում հագուստի աշխարհ խանութ սրահը։ Առաջամասում առանձնացված տարածքում ենթադրվում է, որ սիզամարկ կամ ծաղիկներ պետք է լինեի, սակայն այդ մասին կարելի է մտովի պատկերացնել միայն։ Գլխավոր մուտքի առջև կուտակված աղբն էլ անցորդներից բացի այլոց կարծես չի հետաքրքրում։ Օրինակ դա շնորհքա, որ կցմեն բոլորը։ Բոլոր ադվածներն իր աստերություններն ունեն։ Ամենտեղ պետք է ինչ-որ մի բան ձեռնարկվի, բայց դա իստումա դա ժողովուրդ չա գալու, մարդ չա գալու։ Ասելա ասում է, բայց չի մաքրում, իր խանութի դեմն է։ Հետո եկես մյուսը աճախոր չմտնի։ Ինքը չի դուժելու, մեկ է դուժելու։ Բրի անտեղ ձևի ճամբարն է։ Սկոզանցով կմտնի, ոչ մեկը չի մտնի։ Որ այս տարածքը մաքուր պահեն, որ առնետներն ու մնացած բաները չբազմանան։ Խնամված եւ անցորդների համար հաճելի տարածք ունենալու համար ֆինանսական մեծ ծախսեր հարկավոր չեն, վստահեցնում են Ունեցու փողոցում գործող այս գերազգության սրահի աշխատակիցները։ Մշակման համար մեծ հողատարածք հատկացնել չէին կարող, տարածքը փոքր էր, իսկ լուծումը գտել են մշտադալար այս ծառերի միջոցով։ Աշխատում ենք միշտ մաքուր պահել մեր տարածքը առավոտյան, երբ որ գալիս ենք աշխատանքի եւ աշխատանքից դուրս գալուց անպայման էլի ջրում ենք, հետևում ենք մեր տարածքն ամենք, եթե մաքուր չպահենք, ոչ մեկ մաքուր չի պահի։ Քանի որ հիմա կլիման հա ավելի շոգ է, մենք հետևում ենք, որպեսզի չչորանան ու ավելի կանաչապատ լինի տարածքը։ Նույն մոտեցումն է կիրառել նաև Սամարկ ՍՊ-ին պատկանող բիզնես կենտրոնը։ Շրջելով վարչական շրջանի տարբեր հատվածներում մեր տեսախցիկն արձանագրեց, որ շատ կրպակաշարերի եւ մեծ խանութների հարակից տարածքներն ամբողջությամբ անտեսված են։ Ավելին, Ունեցու փողոցի այս հատվածում շինարարության ընթացքում նորակառույցի սեփական ատերը երևի մոռացել է, որ հետիոտնի համար նախատեսված մայթերի հաշվին շենք կառուցել չի կարելի։ Վարձակալման հիմունքներով այստեղ գործում են դեղատուն, տեսա եւ ձայնասկավառակների վաճառքի եւ արտյութի խանութ, ռեսո ապահովագրական եւ տոտո բուքմեյքերական ընկերության տարածքային գրասենյակները եւ Միշել Հակոստի խանութ զրահը։ Այս խանութի արջեր կուտակված աղբի համար տնօրեն Կարինե Մանուկյանը շատ պատճառաբանություններ է բերում, այդ թվում, որ մի քանի օրից ավարտվում է իր վարձակալության պայմանագրի ժամկետն ու պատրաստվում է դուրս գալ տարածքից։ Ասել է, թե ինձնից հետո թեկուզ ջրհեղ է։ Տիկին Կարինեին հիշեցնենք, որ ինքը որպես տնտեսվարող պարտավոր էր եւ է հետևել նաեւ խանութի հարակից տարածքի մաքրության ու կանաչապատմանը։ Այս խնդիրը ես չեմ կարող, անկեղծ եմ ասում, այս խնդիրը ես չեմ կարող, ասա ես վճարում եմ գոյություն ու հավաքարար, դա իրաց պարտականությունն է, ընդհանրապես մեկ ավելով գոնե մի քիչ սենց մակերեսորեն մաքրվել, ուրեմն սա նշանակում է, այստեղ քանի օր ինքը չի եկել, չի մաքրել։ Ամիսը 1000 դրամ վճարում եմ, կարա գնանք նայեք տետրով ցուցակով, որ ես վճարել եմ, անգամ իմ մոտ կտրոնները կա, որ վճարում եմ մի քիչ կտրոն ասում եք։ 20 մաքրում։ Տեսու չգալիս է, ես իրան վճարում եմ ուտակումները։ Չգիտեմ, որտեղ որ տղամարդիկ կարան նստեն ժամանակ անցկացնեն դուրս գալ ծխելու կամ ինչ-որ մի բան խմելու, այդ հաստատ դրա արդյունքը կլինի։ Մյուս անակնկալը մեզ սպասում էր Դրոյի փողոցում նկարանումների ժամանակ բնակելի շենքի 4-րդ հարկի պատշգամբից, մեր գլխին քիչ էր մնում մի քանի արկղեր ընկնելու։ Հերոս բնակիչները տեսախցիկը տեսնելով շտապեցին թաքնվել։ Հաղթանակ զբոսայգուց դեպի Լամբադա կամուրջ տանող ճանապարհին է գտնվում Sunset ռեստորանային համալիրը։ Այստեղ ոչ միայն ծառեր չեն կտրվել, այլև տնօրինությունը ճանաչել է, որ Հայաստանից եւ արտերկրից բերված նոր ծառեր ու ծաղիկներ են տնկվեն։ Ռեստորանային համալիրը արդեն 4 տարին է վերակառուցվել եւ համատեղ նաեւ օգտագործել են հարակից տարածքերը բարելավելու համար, կանաչապատումնա, ջրերնա, ծառերի սրսկերնա։
Դա նաև նպաստում է մեր ժողովրդի, որ գալիս են, ման են գալիս, ամեն մեր բիզնեսին է օգուտ տալիս դա։ Շատ է լինում, ես անցնելուց ձեր հետ վերստեմ աղբը, բայց հիմնական ընդհանուր աշխատողները կան, մյուսին խնդրում ենք, ասենք օգնում ենք այգի բանի բացակայության ժամանակ տեղը անում ենք։ Ցանկալիա բոլոր օբյեկտներն էլ իրենց կողքերը կարողանան հնարավորինս մշակել։ Սրճարան, խանութ թե կրպակ յուրաքանչյուր տնտեսվարով համաձայն պայմանագրի, պաշտավոր է բարեկարգել հարակից տարածքը։ Իսկ քաղաքապետարանը վարչական շրջանների հետ միասին շարունակելու է հետևողական աշխատանքը մայրաքաղաքի ամբողջ տարածքում։ Անկախության հռչակման 20-րդ հոբելյանական տարեդարձին ընթարաջ բարեխիղճ տնտեսվարողներին խրախուսելու նպատակով քաղաքապետ Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ հայտարարվել է անվանակարգային մրցույթ, որին կարող են մասնակցել ամենատարբեր ոլորտներում գործունեություն ծավալող կազմակերպությունները, կառույցներն ու հաստատությունները։ Հիշեցնենք նաև, որ խրախուսական մրցանակներից և գովեստի խոսքերից բացի, որոշ տնտեսվարողներին էլ սպասում է Երևանի պատագույն օբյեկտ անվանակարգը։